Շավարշ Հարությունյան, Շավիղ Ինձ հետաքրքիր է, նշեցիք, լինելու է գնահատման համակարգ։ Արդյոք կան որոշակի չափանիշներ, որոնցով պետք է երեխան առաջընթաց գրանցի և չափանիշներով է աշխատելու համակարգը։ Ci saranno dei criteri sulla base tecnica, tattica, sulla base di fisica e sulla base anche mentale. Մտավոր, ֆիզիկական, տեխնիկական եւ տակտիկական չափանիշների հիման վրա է լինելու գնահատումը։ Che sono poi le qualità che guardano un po' in tutto il mondo. Սրանք այս չափանիշները դիտարկվում են ամբողջ աշխարհում։ E oggi, quando si osserva un giocatore, si cerca di capire il livello suo che ha di percezione, di anticipazione, di decisione e di esecuzione. Այսօր երբ ֆուտբոլիստ են ընտրում, պրոֆեսիոնալ ֆուտբոլում դիտարկում են ֆուտբոլիստի ընկալունակ, ըմբռնող, նրա որոշումների կայացման հատկությունները։ Però quando guardi un giocatore, il giocatore ti deve lasciare qualche cosa che è difficile poi dopo da spiegare, da tradurre in parole povere. Հետո նաև խաղացողը քեզ թողնում է ինչ-որ պատկեր, բնութագիր, որը դժվար է բառերով ներկայացնել։ Perché magari un giocatore è talentuoso ma ancora fisicamente non è pronto, però, cioè, capisci che ha qualcosa. Որովհետև խաղացողը կարող է տաղանդավոր լինել, բայց ֆիզիկապես ատլետիկ ձևով նաև պատրաստ չլինել և այդ պահին կդժվարանա իր խոսքը ասել ֆուտբոլային առումով քեզ։ Credo che in base alla mia esperienza, all'esperienza dei miei colleghi, riusciremo sicuramente a fare un'ottima selezione. Ես համոզված եմ, որ իմ և իմ գործընկերների աշխատանքի, միասնական աշխատանքի շնորհիվ կկարողանանք լավագույն սելեկցիան անել։